Հավկիտից պատրաստված ուտեսների համտեսին ներկայացվել է Արզնի, Արաքս, Աշտարակ ձու ընկերությունների մթերքները։ Հաղթող ընկերության մասին պատմող տեսանյութը առաջարկում ենք դիտել հիմա։ Լուսակերտի էլիտ, կահավատ ու երազանք հնարավոր է հասնել ավելի։ Լուսակերտի էլիտ թռչնաֆաբրիկայի գործունեությունը 2000 թվականին սկսվեց ընդամենը 1 թռչնանոցից։ Այսօր արդեն դրանց թիվը 5-ն է։ Գործում է 2 նոր ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած հոսքագիծ։ Որակյալ արտադրանք ապահովելու համար Լուսակերտ էլիտ ընկերությունը մշտապես նորացնում է սարքավորումները, նոր որակ ու մոտեցումներ ներդնում աշխատանքում։ Հայկական շուկայում մեծ տարածում ունեցող Լուսակերտ էլիտ ապրանքանիշը սպառողի գնահատականին է արժանանում շնորհիվ բարձր որակի, մթերքի թարմության և անարատության։ Հիմնադիրների և աշխատակիցների անմնացորդ նվիրվածության շնորհիվ Լուսակերտի էլիտ թռչնաֆաբրիկան առաջատարների շարքում է։ Փորձագիտական ուսումնասիրությունների, լաբորատոր ստուգումների և դեգուստացիայի արդյունքում Լուսակերտի էլիտ ընկերությունն արժանանում է որակի նշան մրցանակի։ Երկրորդն է գրավում։ Երկրորդ։ Համ ավելի բաներ բրիատների։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Լուսակերտի էլիտ ընկերության հիմնադիր տնորեն Օնիկ Հարությունյանին։ Բարի երեկո ձեզ, շնորհակալություն սպառողներին, մեր ընկերությանը բարձր գնահատականի արժանացնելու համար։